Yes, el keli anho keta fuize meredineri hortavo lertes ye barza haluim bajin luise serti ezvi gerholice kete de Eric era gustere si lo Ora era cosa respirare sulla colazzi. Con che nato per sistemare anche. Franco. Tu ti spara peli, vai. Te ha sen kim para pele dez inch'o va khangarum. Ayo. Geta es. Inch gitar. Gayan choi sejo. Te nasas anger uni? Ch'gras hankart. Chi? Voch angero ita, voch kurat. Ten zara asum ch'gras hankart. Ինչ գիտես քուրեջի։ Լավա քուրնա թե ակունա պաո։ Ջենեն ցավատամները սրած պաշտպանում։ Ով իմանա։ Որոշի։ Էսի ձեզ կտանիցով հետ չի բերի։ Դե ծարավ հետ կբերի։ Հա՞։ Դե տենց են ասում, տանիցով ծարավ հետ կբերի։ Բայց դու ամեն դեպքում մի գերի։ Ահա, ինչի՞։ Որովհետև կա վիկանաբել։ Այ ճիշտ է ասում։ Իսկ ո՞վ է զանգում։ Alo. Բարև ձեզ, ընկեր Արամյան. Սմբա դու նանեից լուր ունես որևէ։ Չէ, ինչ ա եղել, ուր ա նանեն։ Հարցնում եմ, տեղեկություն ունես, լուր ունես։ Դե ասում եմ, չէ, ընկեր Արամյան, բայց ինչ ա եղել, կասեք։ Ոչինչ չի եղել, մոռացիր հաջողություն։ Տեղեկ նանեն չկա։ Ոնց։ Հա՞։ Ասում եմ, նանեն չկա։ Սոնա, բուշքու իրա ասել էր, որ եկել ես։ Ինչ է պատահել։ Նանեն որտե՞ է։ Չկա նանեն։ Այսինքն։ Դե։ Այսօր օրն էր, որ պիտի գայինք քեզ մոտ այցելության։ Այսօր էր։ Հա, ճիշտ է, այսօր էր։ Ու։ Դե։ Ու հայրը դպրոցից վերցրել է, տարել է, ամուսինս, նախկին։ Պարզ է, հետո։ Դե ես քեզ չէի ասում, ոչինչ չեմ ասել ավելի շուտ նրա մասին, որովհետև անհետացել էր, հիմա անակնկալ հայտնվել է։ Սոնա, նշանակություն չունի, հարմար չես գտել, չես ասել։ Շարունակ։ Ընդամենը գիտեմ, որ երեխային դպրոցից վերցրել է։ Հետո հայրն է տարել է։ Ես ինչ կապ ունեմ։ Դե ես մտածում եմ, այստեղ են, բայց Ռոբերտ Կարենի չկներեք, սենց մի հարց կա։ Նամակ ենք ստացել, որ նանեի ձեր հիվանդության պատմությունը փոխանցենք։ Չհասկացա, ինչի մասն է խոսքը։ Մի րոպե, Սոնա, մի րոպե։ Չհասկացա, ուր փոխանցենք։ Հենց հիվանդանոցից ենք ստացել հայցումը, նանեին այլ հիվանդանոց են տեղափոխել բուժման։ Մի րոպե, ես կարող եմ իմանալ, որ հիվանդանոց։ Արդեն հիվանդանոցից դուրս են եկել, ուղղակի որ ես էլ չեմ հանդուրժի։ Լավ, դու մի քանի րոպե սպասի, ես կգամ։ Ես չեմ ուզում այս բժշկի մոտ գալ։
Ընդհանրապես ես հիվանդանոցից դուր չի գալիս։ Ես։ Չէ։ Ու քեզ հետ ոչ մի տեղ չեմ ուզում գնալ։ Դու մեղադրում ես ինձ։ Տեղն ունես։ Մտածում ես, որ վատն եմ, որ լքել եմ քեզ։ Եվաց ես, որովհետև չգիտես ոչ ճշմարտությունը։ Ինչ ճշմարտություն։ Ես ու մայրդ երկար ժամանակ է միասին երջանիկ չենք եղել։ Մարդիկ միշտ երջանիկ չեն կարող լինել։ Դա մի պահ է, որը գալիս ու գնում է։ Ես երջանիկ եմ, որ դու իսկ անխելացի աղջիկ ես։ Բայց եթե մի մարդու հետ ապրում ես ու սկսում ես քեզ վատ զգալ, մնում է մի ելք։ Եկել։ Ոչ, բալես, հեռանա։ Հա, երեխան։ Իսկ դա այնը, որ դու չգիտես, որովհետև Սոնան երբեք քեզ չէր ասի, որքան ուզում եմ ես քեզ տեսնել։ Իսկ ինչի չես եկել մի անգամ գոնե ինձ տեսնելու։ Մենք Սոնայի հետ որոշեցինք առանձին ապրել, բայց ես երբեք չէի մտածի, որ ինքը կարգել էր քեզ տեսնել։ Ուզում ես ասել, որ դու եկել ես ինձ տեսնելու ու մաման թույլ չի տվել։ Ու դա մի անգամ չի, որ եղել է։ Մաման ինձ ոչ մի բան չի ասել։ Եթե հիմա հարցնես, կխուսափի ճշմարտությունից, բայց դրա մեջ վատ բան չեմ տեսնում ես։ Եթե դու իմանայիր, ծանոթանայիր ինձ հետ, իմանայիր, որ ես քո հայրն եմ, դու… Հիմա ինչ ես եկել։ Որովհետև մեծ աղջիկ ես ու պատրաստ ես իմանալ ոչ ճշմարտությունը։ Դու ինձ ուզում։ Գնացինք։ Ես տուն եմ ուզում գնալ։ Արդեն հասանք, Նանե ջան։ Նան։ Հանդիր բժշկի մոտ էի տարել Նանեին, ամեն ինչ լավ է լինի։ Խնդրում եմ քեզ, այլևս երբեք չմոտենալ երեխային։ Մամ, ես տուն եմ ուզում գնամ ու այդ բժշկի մոտ էլ չեմ ուզում գնալ։ Հենց հիմա կգնանք տուն։ Բարով ես, ընկեր Արամյան, եթե կարելի է, ես օգնեմ։ Պապ, մի րոպե Կարեն, ես հասկանում եմ, որ որպես ծնող դուք ձեր երեխայի համար փորձում եք լավագույն տարբերակը գտնել, բայց դե մի կարևոր բան կա։ Եվ որն է դա։ Դե Նանեի բուժումը հեշտ չի, հետո դժվար է նրան համոզել այցելել բժշկի կամ գնալ ֆիզիոթերապիայի, դա աշվի առեք։ Հատուկ դասարանից ես, չէ՞։ Հա։ Հա, բախտի բերումով հայտնվել է հատուկ դասարանում։ Հրաշալի տարբերակ է երեխայի համար, ձեր երեխայի համար հրաշալի տարբերակ է հատուկ դասարանը։ Գնացինք Կարեն։ Ռադյան, մի րոպե կգաս։ Անունդ մոռացա։ Սմբատ։ Հրաշալի պատմական անուն եմ։ Ում անունով են դրել։ Ճիշտն ասած չգիտեմ։ Մենք սովորություն ունենք մեր ծնողների անունները դնել մեր երեխաներին։ Իհարկե դու երեխա չունես, քեզ համար հիմա ամենակարևորը, ամենահարազատը ծնողներն են։ Երբ որ երեխա ունենաս, նրանք կդառնան քո ամենակարևոր բանը այս կյանքում։ Հասկացա՞ր, ինչ եմ ասում։
Այս աշխարհում երեխայից ավելի հարազատ բան չկա։ Ու ես չեմ հանդուրժում, որ իմ երեխային նեղացնեմ։ Լավ, բայց ես ինչ կապ ունեմ ձեր ասացի հետ։ Հա, մի քիչ քեզ նեղացրեցի, բայց հիմա հասկանում եմ, տեսնում եմ, ոնց ես վերաբերվում նրանից։ Ու ոնց եմ վերաբերվում։ Ես կարծում եմ նորմալ, բայց դա դեռ ոչինչ չի նշանակում։ Ես ձեզ ինչ-որ բան եմ արել։ Սպատ, ուշադիր լսիր ինձ։ Ես դա քեզ ասում եմ ոչ թե ուսուցիչը աշակերտին, այլ որպես տղամարդ տղամարդում։ Նանեին դավքում ես, հասկացար։ Դու նոր ես մեր ինձ դասարանում։ Շատ նոր եմ։ Դու մերի քույրն ես։ Մերսի կոմպլիմենտի համար։ Այդպես է երևում։ Իրականում մայրն եմ։ Դե իրականում կոմպլիմենտ անելու միտք չունեի, բայց Գայ, հեսա։ Ստեղ ամեն ինչ գրած ա, կարդաս ու քո բառերով կգրես։ Քո բառերով չեմ կարող։ Չէ, չէ, անպայման կփոխես ու քո բառերով կգրես։ Լավ։ Մերսի շատ։ Հուսով եմ ոչ մեկ չի իմանա սրա մասին։ Հանգիստ տեղի ես, կմնա մեր մեջ։ Ես կճանապարհեմ։ Ինչ։ Ինչի։ Ուշա, ես էլ մեքենայով եմ, կտանեմ քեզ։ Ես ունեմ մեքենա։ Լուրջ, ինչ լավ ա։ Մեր ինչի վարում մեքենան։ Իրան բացատրի, որ դրա մեջ վախենալու ոչ մի բան չկա։ Ես չեմ ուզում։ Եթե մարդը չի ուզում, պետք չի ստիպել։ Լավ, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Մամա դեր։ Հա, ինչի։ Դե ես իմ մի տեսակ… Ինչ նկատի ունես։ Դու լավ աղջիկ ես, ես չեմ ուզում քեզ նեղացնել։ Չէ, չէ, ասա այն ինչ կա մտքիդ։ Ուրիշ մարդ լիներ մի անգամից կասեի, բայց… Մի տեսակ դուրս չեկավ մամատ։ Դե ինքը պարտավոր չի քեզ դուր գալ։ Դե հա։ Ուղղակի ինձ թվում ա ինքը քեզ էլ դուր չի գալիս։ Լավ, բակա։ Ճանապարհ եմ։ Երբ հասել ենք անդուն դիեզրին, ցածրած այն մի շշուն, ասում է, սպասեք լուսաբացին, ասում է, սպասեք լուսաբացին։ Մեր հայացքը քարացած, ոչինչ էլ չի արտահայտում, բացի հույսի փոքրիկ շողից, մենք սպասում ենք լուսաբացին, մենք սպասում ենք… Ներկայ ժամանակ ես աշխատում ես դպրոցում։ Դե ավարտել եմ, ծառայել ու անցել աշխատանքի։ Շատ մեծ փորձ չունեմ։ Ասում դպրոցը դեռ առաջին փորձն է։ Այո։ Լավ չի, լավ չի, լավ չի։ Ինչի՞։ Օրինակներ չունես։ Չես կարող համեմատել։ Ինչ է պետք համեմատել։ Օրինակ աշխատակազմը, աշխատավոճը, ու ամենակարևորը տնորինը։ Ճիշտ է, ես գիտեմ, որ ոչ մի տեղի ձերակը չի, բայց ամենակարևորը ձեր դուքը։ Իրավաց ես գիտես։ Ու մի բան էլ ասեմ,
Ինձ համար Արամյանը շատ հրաշալի տնօրեն է։ Ամենակիր գիրք էր։ Համամիտ չեք։ Այ փորձը ասում է։ Օրինակներ չունես, չես կարող համեմատել։ Լավ։ Ասենք թե ես համաձայն եմ։ Արամյանը լավ տնօրեն է։ Իսկ ըստ քեզ ով կարող էր լավ տնօրեն լինել դպրոցի համար։ Դավիթ։ Ահա, հաստատ Դավիթ։ Լավ ուսուցիչ ես։ Լավ մարդ։ Ես փորձն իրան ասում եմ։ Մինչև չխոսամ չեմ գնալու։ Ես չեմ ուզում հետդ խոսել։ Նեշի ես երազում եմ, ընդհանրապես սա վերջին խոսակցությունն է։ Ասամ, ինչ ես ուզում։ Չես ուզում, ա հետս խոսաս։ Որի մասին քեզ հազար անգամ ասել եմ։ Իսկ ասածները ինչ որ մեկը կա, որ հավատում է։ Այսինքն։ Այսինքն այն, որ մտածում էի նորմալ աղջիկ ես, նրան պարզվեց մորդ կտոր ես։ Բայց խոսքերը չափովել, թե չխոստանում ես փոշման ես։ Ու ի՞նչ ես անելու։ Էլի գլխի սարկելու ես, հա։ Ու հերիք չի։ Վերջ։ Լավ, խնդրում եմ գնա։ Ա դու երազելու ես, որ ես հետ կամ։ Գնալու ես եկեղեցում մոմ վառես կամ չգիտեմ, մատաղ անես, բայց չեմ գալու։ Էնել էսքանից հետո։ Ու ինչից հետո։ Նրանից հետո, որ դու լավ էլ իմացել ես, որ ես մորդ չեմ նկար։ Բայց այդ ամեն ինչը նենց է կազմակերպել, իբր ես եմ արել։ Վերջացրեցիր, դե անցի դասարան, դու երեխուցս հեռու մնա։ Չնայած ճիշտ եք։ Ասա Ափել ջան, աշխարհում այդքան նորմալ մարդ կա։ Ինչի՞ եմ կանգնել Մայր և Դուստր Կարապետյանների հետ, հա։ Բայց ես սկզբում չգիտեի։ Կարևոր չի թե ինչ գիտեիր, իսկ ինչ ոչ։ Եթե հանդարտվի անցի դասարան, դա ընդհանրացրեք։ Իտեք դիկին Կարապետյան, ավելի լավ է անդես երակ, կան ձեր նման։ Դու ինչ ես արդարանում սրամոտ, հա՞։ Ման որովհետև մենք սխալ ենք, մենք գիտեինք, որ ինքը կապ չունի դրա հետ։ Մենք սխալ չենք, կապ չունի, իսկ հիմա կունենա։ Էդ էական չէ, հասկացի, նա վատ մարդ է։ Ես Դավիթ հետ խոսել եմ, թող իր աշակերտին կարգի երաբերի։ Ու մի հատ հավաքի քեզ, ինչ ես լացում։ Անարդար է կյանքը, անհատակ դատար կարած, որտեղ մենք ենք տեղավորվել, ու փորձում ենք իրան չփորձնել։ Դավիթ, Մարկոսյան Աբելին կարգի հրավիրի, թե չէ դա ես ինքս կանեմ։ Ինչի համար։ Երեխուս նեղացնում է։ Ինչ է նշանակում նեղացնում է։ Ոնց, ոնց ինչ է նշանակում, բացատրական բառարանը բերեմ, տեսնես ինչ է նշանակում։ Ոչ, դրա կարիքը չկա, ուղղակի ասեք ինչ է եղել։ Վիկայի ստիպումա, որ իր հետ շփվի։ Վիկտորիան գիտի ճշմարտությունը, գիտի, որ Աբելը որևէ կապ չունի տեսագրության հետ։ Ես էլ եմ այդ մասին քեզ ասել, չէ՞։ Այո, ես էլ ասել եմ Աբելին ճշմարտություն։ Բայց Դավիթ, դու պետք է լսեիր, թե ո՞նց էր ինձ այդ խոսում, առհամարական ու վիրավորական։ Այդ մասին ես չգիտեի, ես կխոսեմ նրա հետ անպայման։ Բայց ասեմ, Աբելը իրավունք ուներ իմանալ ճշմարտությունը, ինչպես նաև Վիկտորիան իրավունք ունի չշփվելու Աբելի հետ, բայց դա չի նշանակում, որ պետք է մեղադրել մարդուն անմեղ տեղը։ Մի րոպե։ Այսինքն դու չես պատրաստվում նրան պատժել, հա։ Իհարկե ոչ։ Հա Դավիթ։ Լավ էլի եղբայր, էլի դու, էլի դու հերիք, էլի ստ տերրորը անես, կեր արելի է սեղան աթոռը, կեր արելի։ Դու ընդհանրապես մի խոսիր։ Չնայած ինչ ուզում ես արա։ Սրան ինչ եղավ։ Դու ընդհանրապես մի խոսի, այս ամենում դու ես մեղավոր, միայն դու։ Այ մարդ խմում գալիս են, ես դպրոց կերան էլի։
Վայ, Վիկա, արդեն ազդում ես։ Ազդում եմ, երբ թե շատ էիր վրա եմ, սկսել ազդել։ Դե լավ, ամեն ինչ մի բարդացրու։ Ընդհանրապես պետք չի ամեն մեկի համար տխրել։ Բարև։ Ասա։ Արի, արի ծանոթանանք։ Ես Օյան եմ, դե ինքն էլ Վիկան։ Ողջույն, հաջելի է ծանոթանալ։ Ափսոս, որ փոխադարձ չի։ Օհո, ինչքան հատուկներին մարդատեղ ենք դնում, ոնց որ կատաղում են, հա։ Իսկ քեզ ով խնդրեց հետս խոսես։ Օլյա, սրա այդ գլուխ մի դիր, հա։ Ինչ ես ուզում ասել, որ ինձնից խելացի եք, որ հետս գլուխ չեք դնում։ Խելացին չգիտեմ, բայց դա սիրակությունից ոնց որ չես խելացի։ Մի հատ էլ ես ավել բառ ասել, ավտոյով վրայովդ կանցնում։ Ինչ ա եղել։ Ոչ մի բան, Մելո։ Հանգիստ եղեք, գնա։ Հեն, բան ունես ասել։ Աղջիկ ջան, ի՞նչ ես ուզում։ Եկա մի հատ կբացատրես, ինչ էր կատարվում ստեղ։ Ասա ի՞նչ ա կատարվում։ Շատ ենք խելոք մնացել, իսկ սրանք առիթավորվել են, այ այդ։ Ոչ մի բան չեմ հասկանում ու չեմ ուզում։ Հասկանում ես ինձ։ Նա լավ չեմ հասկանում, խես այսքան հիասթափվել։ Դե որովհետև ես առանց այդ էլ շատ խնդիրներ ունեի։ Իսկ հիմա հայտնվեց ինքը, պապաս։ Ու ես չգիտեմ իրան ոնց վերաբերվեմ։ Ու բացի դա էլ իր ու մամայի հարաբերությունները։ Նան ես, գիտես ամենաշատը քո մեջ ինչն եմ հավանում։ Այն, որ դու բոլոր խնդիրներին թեթև ես նայում։ Հա, ամեն ինչին վերաբերվում ես նենց, ոնց որ, չգիտեմ, դպրոցի հասարակ ինչ-որ գրավոր է։ Հիմա ինչ ա եղել, ինչ ա փոխվել։ Դե հիմա ուղղակի երևի ավելի շատ բարդացան այդ խնդիրները ինձ համար։ Ու ես համոզված եմ, որ դու ամեն ինչ կհաղթահարես։ Գնանք։ Իսկ ինչ էլ որ չհաղթահարես, ես կամ հիշի։ Ահա։ Հիմա գնանք։ Ուր են գնում։ Տուն։ Նա ի դեպ երեք պապա եթե ծշփվեցի։ Ոնց, որտեղ, երբ։ Ձեր տակ մոտ, որ գնացիք հետո տեսա իրան, դից խոսացին։ Պարզան, հելիկոպտերա։ Այնորվա պես։ Հա, դե, կներես։ Չէ, նա ինչ կներես։ Չէ, դեն իրականում նենց չի ճակատս պաչեց, ասեց գնա աղջկաս հետ շփվի, բայց դենց առանձնապես օգիտ էլ չէր վերաբերվում։ Զուտ տղավարի խոսակցություն ենք ունեցել։ Ու վերջ այդքան է։ Հա։ Սմբատ կանգնում։ Կասես ինձ ինչ եք խոսել իրոք։ Ո՞ր ես խոսում, նա ներ։ Հա։ Դա հանկարծ ոչ մի լուրջ բան։ Այդքան է, ուղղակի։ Ուղղակի ասի դուրս չնայ վաստակ հետ այդ կապատը։ Դա չի։ Դրա համար ասում նան, գուցե շատ չոր ես այդ մարդու հետ։ Փորձի էլի կարող ամեն դեպքում այդքան էլ բան մարդ չի։ Չգիտեմ։ Ոչ մի բան չգիտեմ։ Դե նան, այ ամեն դեպքում դու ես որոշում։ Ու դու մտածի փորձի շփվի, եթե հա, հա, չէ, չէ։ Էլ եմ ասում, դու ես որոշողը մնալու մեկը։ Գնա։ Լավ, նան, դե ես գնամ։ Երեխեք ինչ ա եղել։ Նան, Օլյային նեղացրել եմ։ Օ, հատուկով, նոր։ Լավ, դե նան, գնամ, տեսնեմ ինչ ա եղել։ Հա, բայց ինչ, կրվել ես, թե ինչ։ Հա, իմանա
կարել ասես նենց անդես երեկի մեկներ։ Բայց ինչ էի կարել։ Նանե ջան, ինչի եք ես տվում, որ միշտ մենք ենք ինչ-որ բան անում։ Հասկացանք սիրահարված ես Սմբատ։ Վայ լավ, օլա, վերջացրու։ Բայց նա իսկապես ոչինչ չէին կարել։ Ուղղակի իրան վատ բայց այդ աղջիկը, այդ պահին էլ մենոն եկավ ու ինչու։ Ու ինչ, գնացին կռիվան են։ Պարզը։ Տղաներ, ինչ է պատահել։ Դրանք ասեք մեզից հեռու մնա ու ձեռնային ազատություն չտա։ Նեղացրել եք Ֆելիքս հետ։ Հալավ հասկացանք Մելո, գլա արդեն։ Ռոստա աղջիկա, մենք բան չենք ասում, բայց ձեր դասարանից արագորդություն առաք։ Լավ, Արշակ ջան, աղբրաս ասինք, օքեյ, Տղեք, ինչ կա այսօր, բան չի եղել։ Եղել է։ Ինչ։ Ձեր դասարանի փողոցայինին ասես։ Հետո՞ւմ հետես։ Հա, աղբերս օրինակ ես իրան սաղ կյանքս դրսում չեմ տեսել փողոցում, միշտ էլ ավտոյի մեջ։ Լավ, սպասի, ես գայեի հետ եք։ Այդ փողոցայինի հետ։ Արա։ Արա դե։ Հա, ապեն արա դե։ Հանգստաց, արա սյարա։ Աշո։ Հանգստաց, արա փողը։ Բաբշը քրտնեք 8 միլիոն կալորիա վառեք, բրծնեք արդեն, ստեղ էլ չմնաք։ Արագացրած։ Հիմա գետիջին պարկում եք։ Ադե նաբելին կերպարս։ Արեն խիով ոգևորվել։ Ինչ իմանամ, իրեն դրել է Տերմինատորի տեղը։ Ինչ ասացի։ Ձերդ չեն կերպար։ Արագացրած, սաղը պարկում եք գետիջին։ Արագացրած։ Հորիզոնական դիտեք անցնում։ Ուրեմն, պատա։ Ես եմ։ 1 2 3 4 Արա, ազի վետները բարի շնեի, քիչ ես ամեն ինչ փչացնում։ Որ մենք էլ ենք եկել տղեկնով։ Հիշու՞մ եք մեր գլխին ինչ էր անում։ Դուք չեք անում, ես կանեմ, այդ դեպի։ Ախ, ընտրեմ։ Նա ինչ ու։ Գեր վարդան,
Այո։ Ես հարցնամ էլի։ Լսում եմ։ Դուք Հովանես Թումանյանի անխելք մարդը նայել եք։ Աբել ջան, անխելք մարդը չեմ նայել, կարդացել եմ։ Գիտեմ որ կարդացել եք, բայց եթե հակարծ ուզենաք նայել։ Ահա։ Խնդրեմ։ Ձախ կողմում ես։ Եղավ, եղավ, դավայ։ Ջեն, ով ասավ ձեզ ելեք։ Հորիզոնական դիր։ Աբել, այստեղ։ Ջեն։ Չեմ կարում էլ ընկեր մարդը։ Շատ լավ պատիժ է տվել ձեզ Վարդանը։ Ահա, շատ լավ։ Կրակը պատիժ է, պատիժ չի։ Արդե մի լացի, հազիվ պարապել ես մի անգամ։ Ահա, այդ ամեն ինչը քո փայլում ուղեղի պատճառով։ Լավ, Աբել, վերջացրու։ Գիտեք ինչ, կռիվ անել պետք չի։ Չէ, գիտենք, պետք գիտենք։ Բայց դրանից բացի ստիպված ենք եղել ընկեր Դավիթ։ Այդ ամեն ինչը Կարենիս պատճառով։ Վերջ, Աբել։ Ասում եմ, կռիվ անել պետք չի, բայց դասընկերուն պաշտպանի պետք է։ Դե, եթե անկեղծ լինենք ընկեր Դավիթ, նայած ինչ դասընկերու։ Սմբատ, ես ձեզ մի բան եմ սովորեցրել, որ դուք միասին լինեք ու ամուր, հակառակ դեպքում ձեր այս ընկերությունը չեր ստեղծվի։ Գնացեք, գնացեք դասարան, մի քիչ հանգստացեք։ Ինչ Դավիթ, ձեզ ուսուցչանաց են կանչում։ Ահա, շնորհակալ եմ։ Ինչ ա եղել, կար։ Հայկ պատմամ։ Բարև ձեզ, դու ես կանչել բայ։ Ես եմ խնդրել քեզ զգաս, նստի Դավիթ ջան։ Լսում։ Վայն ասում են, որ դու կարող ես լավ տնորեն լինել դպրոցում։ Վայն։ Հա, Դավիթ ջան, անկեղծ եմ ասել ու հիմա էլ եմ այդպես մտածում։ Վայն ընտիր ֆիզիկոս է, բայց վարչական գործից չի հասկանում, հակառակ դեպքում կիմանար, որ ես էլ դրանից գլուխ չեմ հանում։ Այսինքն հրաժարվում ես։ Ներեցեք, ինչից։ Ես քեզ առաջարկում եմ դպրոցի տնօրենի պաշտոնը։ Արամյանի դպրոցում։ Չէ, լսի։ Լավ, սպասի։ Սա ուղղակի հարց էր, ոչ թե առաջարկություն։ Նայեք, ես այդպես ասեմ։ Հա, իհարկե։ Այդպես չի, սա ուղղակի հարց էր, ոչ թե առաջարկություն։ Վայ, մի քիչ ստապ լատի։ Կար, ձյոց Սիրանը տվեց, ասեց, լինենք անցնի։ Ես վախենում եմ քո համար, ինչի են սենց ուժեղ խփել։ Մի վախեցի մեր, նորմալ է։ Կներես։ Ինչի համար կար։ Ես հասկանում եմ, որ մարդիկ կան ընդհանրապես դաստիարակություն չեն ստացել։ Բայց այդ չի նշանակում, որ տղեն աղջկա ասեին կար անիմաստ ինչ-որ վատ բաներ ասեին։ Հա, ես քեզ չեմ մեղադրում, դու լրիվ ճիշտ ես արել։ Հա, ինչի ես ժպտում։ Դե ոչ մենակ չեմ մեղադրում, այլ մի քիչ պարտանում եմ։ Ապրես, որ հասկանում ես ինձ։ Գայս, ինչ եք անում։ Այդ իմ պատճառով ա եղել։ Ոչինչ, նորմալ ա։ Դե ասում են տղային տենց բաները գեղեցկացնում ա։ Չէ։ Չու մտածես, պետք լինի բոլորի վրայով մեքենայով կանցնենք։ Օքեյ։ Ապրես, բայց ես իմ արդեն ինքնուրույն կարապոծ եմ։ Նանք։ Սա այլ փաստաթղթերն են, եթե չես ծանոթացել։ Խնդրեմ։ Ինչի մասին։ Այն հաստատում է, որ ես նույն իրավունքները ունեմ այս դպրոցում,
որքան դու։ Եվ ինչ։ Սրանից հարց է առաջանում, ինչու պիտի դու լինես դպրոցի տնօրը։ Ես առաջարկում եմ, ոչ դու լինես տնօրեն, ոչ էլ ես։ Այլ երրորդ տանձը։ Կարող ես նայել իմ թեկնածուն։